երբևիցե չեմ մտածել, որ կարողա 4-րդ անգամ այրանալ, բայց այս վերգրանքը, որ ես ստացել եմ, արդեն չեմ կարող բացատրել խոսքերով ինչ երջանկությունը։ 4-րդ անգամ մայրանալու բերգրանքը տիկին Նարինեի համար յուրահատուկ է, տարբերվող ու անբացատրելի հույզերով, ապրումներով լի։ Եվ սա միանգամայն տրամաբանական է, վերածննդի բովանդակությամբ մի նոր կյանքի պատմություն է սկիզբ առնում մերօրյա հերոս Անդրանիկ Վարդանյանի ընտանիքում։ Ինքն իր ծնունդով արդեն ապրեցնում ամս։ Փոքրիկը գրկին տիկին Նարինեն ռոպեներն է հաշվում, թե երբ է հեռանալու ծննդատնից։ Չէ որ տարիներ անց վերջապես տան խլացնող լռությունը փոխարինվելու է մանկանչիչով, աննկարագրելի ջերմությամբ ու սիրով։ Իհարկե, նոր հույզեր, նոր լույս, ամեն ինչ ուրախություն։ Այո, ուրախությունը շատ է։ Տանն արդեն փոքրիկի հայրիկն է մեզ հետ կիսվում իր զգացողություններով ու ապրումներով։ Ուրախ է, որ թեև ուշ, բայց կարողացել են տասնյակ տարիներ անց ավակ որդու երազանքը ի կատարածել։ Անդանիկը շատ էր ուզում, որ եղբայր ուներ, բայց չկարողացանք այն տարիներին ևս մեկ տղա երեխա ունենալու։ Անդանիկը միշտ ասում էր՝ մի հատ եղբայր չբերեցիք ինձ համար, բայց ինքը վերևից ուղարկեց իր եղբայրը։ Նայ ժպտում է։ Իրոք էս դժվար է, բայց փոքրիկի հետ մենք ոնց որ մի քիչ սենց լիցքաթափվում է, էս ջերմությունը սենց գրկում եմ, ես իրանով ապրում եմ արդեն, ապրելու հույս է տալիս ավելի շատ ինձ, ու պետք է ապրենք, ապրեցնենք մեր զինվորներին, մեր հերոսներին, միշտ վառ պահենք իրանց հիշատակը։ Երեխային ծնողները կրկին Անդրանիկ են անվանակոչել, բայց այն գիտակցումով, որ լույս աշխարհ եկած կրծերի մեջ ավակին չեն փնտրելու։ Նա առանձին անհատ է, որը մեծանալու է եղբորպես ազնիվ, բարի ու հայրենասեր։ Անդրանիկի արժանի եղբայրը կմեծանա։ Նա հաստատ այդ ամեն ինչը մենք կանենք, ես ու մայրը, որտեղ Անդրանիկի համար էլ ամեն ինչ արենք։ Շատ կուզենա, որ Անդրանիկի նման պայքարող, կռվող տեսակ մեծանա իմ տղան։ Եվ չի կարող լինել, որ հայազգը իր ավակներին չդաստիարակի հայրենի սիրական ոգով։ Ես հայրերի մասին եմ ասում, մայրերի մասին միանշանակ, շատ ուժեղ մայրեր ունենք։ Ես ճիշտ ասած չէի սպասել, չէի տեսել նման բան, բայց հեռավոր բարձանալով ես տեսնում եմ մեր հայ մայրերին ինչ ուժեղ կանայք են, շատ ուժեղ։ Երևի մեզանից էլ ուժեղ, տղամարդկանցից էլ ուժեղ։ Ոնց որ իրեն ենք մեծացրել նույն հայրենասիրությամբ, նույն իր հայրենիքին նվիրվածությամբ, իր ընտանիքին, նույն ձևով էլ նույնը կփոխանցենք մեր փոքրիկ Անդրանիկի միջոցով, որ նույն ձև էլ ինքը իր եղբոր հետևորդը պետք է լինի, ինքը իրանով պետք է առաջ գնա իր եղբոր օրինակով, բոլորս էլ պետք է մեր հայրենիքի համար նվիրյալ լինենք, նվիրված լինենք։ Չնայած որդու կորստի խորը ցավին, հայրենիքը սիրելն ու պաշտպանելը չգրված օրենք է այս ընտանիքում, Վարդանյանների ավակ որդին էլ բացառություն չէր։ Մշտապես ոգեշնչված հոր կոչումով գնդապետ Արամ Վարդանյանի օրինակով, որը երկար տարիներ ծառայել եւ այժմ էլ ծառայում է ոստիկանության համակարգում, Անդրանիկը բանակում մեծ սիրով ու նվիրումով էր իր պարտականությունները կատարում։ Բանակ էր զորակոչվել զորակոչի հենց առաջին օրը, իր իսկ ցանկությամբ։ Ծնողներն ասում են, ամեն անգամ առաջնագիծ էր բարձրանում առանձնակի հպարտությամբ, խիզախությամբ ու ոգևորությամբ, նույն կերպ էլ կռվեց ու անմահացավ հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում։ Սիրում էր համազգեստը միշտ կոկիկ, մաքուր, հագնել, հպարտ եմ Անդրանիկով։ Խորդ կտամ մյուս ծնողներին էլ, զոհված զինվորների ծնողներին, հպարտություն զգան, երբեք չեն կճվեն, որովհետև կյանքը շարունակվում է։ Օրինակով, պետք է հպարտ լինել իրենց որդիների արած գործով, որովհետև այդ որդիները ամեն ինչ արել են առաջինը իրենց ընտանիքի համար, պաշտպանել իրենց ընտանիքը, ոնց որ Անդրանիկը պաշտպանել է մեզ, հայրենիքը, ընկերներին և բոլորին։ Արժեքները իհարկե կյանքում շատ կան, բայց հայրենիքը դա առաջին տեղում արժեքների, որովհետև եթե չլինի հայրենիք, կարող ենք արտասահմանում չէ բնակվել, չգիտեմ, սննդի հարց լուծել, բնակարանի, բայց դա մերը չի, ուրիշի հողնը, իսկ հայրենիքը մերն է, մեր հողնը, մենք այդ հողում ծնվել ենք, հողում ապրում ենք և այդ հողից էլ սնվում ենք։ Ես վստահ եմ, որ Անդրանիկն էլ այդ գիտակցումով է կրվել, որ պետք է պաշտպանել հայրենիքը։
թեև Վարդանյանները երկու աղջիկ էլ ունեն ու նաև 4 թոռնիկ, որոնցից ամենամեծը 10 տարեկան է, բայց անկեղծանում են, որդու կորստից հետո տունը դատարկվել էր, չկար առաջ շարժվելու որևէ նպատակակետ։ Առաջին հերթին հենց դստրերի հորդորով են նորից երեխա ունենալու դժվարին որոշումը կայացրել։ Իմ աղջիկները ասում էին, մամ, մեր տան ժառանգը պետքա ծնվի, մեր տան ծուխը պետքա շարունակվի, պետքա ունենակ։ Դե մենք ճիշտ ասում էինք, դե այս տարիքից երեխա, բան ասում էր, չէ, ինչ տարիքա, որ դուք մեծ չեք այդքան, որ տարիքի մասին մտածեք, պետքա ունենակ անպայման։ Շատ բարդությունների մեջով ենք անցել, բայց հաղթահարեցինք, դեպի առաջ գնացինք, չհուսահատվեցինք, այնուամենայնիվ ասում եմ, սիրով, ջերմությամբ սպասեցինք, որ պետքա լինի այդ ամեն ինչը ու եղավ։ Շատ շնորհակալ եմ Աստծուց, շնորհակալ եմ իմ հերոս տղայից, դա իրանց շնորհիվ եղավ, իրանք են ինձ այդ բարգեցին, այդ ուրախությունը։ Փոխվել է իմ ստիմուլը, ավելի շատացել է, ես էլ եմ ուզում ինչ-որ մի բան անեմ, թեկուզ կաթը պատրաստեմ, կամ ինչ-որ մի բան բերեմ, սենց հագուստներից մինչև ասենք ինձ քաղաքցին, ես ինչ-որ փոխնորդը բերեմ, որ ինքը փոխի։ Ու այսպես էլ իրենց կյանքի նոր վերաիմաստավորված էջի մասին են շարունակում պատմել ամուսինները, նորացնի ծնողները, նորացին Անդրանիկի նման լույս են մաղթում նաև որդեգորույս մյուս ընտանիքներին, հորդորելով ոչ մի դեպքում չհուսահատվել ու պայքարել, հավատալ ու սպասել հրաշքի։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,